Բացելով խորհրդարանական արտահերթ ընտրություններից հետո ձևավորված նոր կառավարության առաջին նիստը, վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հայտարարեց, թե առաջիկա օրերին զբաղվելու են կառավարության ծրագրի և դրա իրականացման գործողությունների ցանկի հաստատմամբ։ 15 անդամ վարչապետից, 2 փոխ վարչապետերից և 12 նախարարից բաղկացած Հայաստանի նոր կառավարությունում թափուր է միայն արտգործնախարարի աթոռը։ Դեռ հուլիսի 14-ին արտգործնախարարի առաջին տեղակալ նշանակված անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գրիգորյանը ըստ մամուլի նախարարի ամենից հավանական թեկնածուն է, թեև տակավին պարզ չէ, ինչու է ուշանում անվտանգության ոլորտում բազմաթիվ խնդիրներ ունեցող Հայաստանի արտաքին գործերի նախարարի նշանակումը։ Պակաս ուշագրավ չէ այն փաստը, որ նոր կառավարության մեծամասնությունը 9 հոգի արտահերթ ընտրություններում հաղթանակ տարած քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ չեն։ Դարձյալ, ինչու է վարչապետ Փաշինյանը որոշել կառավարության մեծամասնությունը վստահել ոչ ԿՊԱ-ական կադրերի, պարզ չէ։ Մեր ծրագիրը բնականաբար պիտի հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի, մինչև 2050 թվականը Հայաստանի վերափոխման ռազմավարության վրա, ինչպես նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ձևավորված նախընտրական խոստումների վրա։ Վարչապետը ընդգծեց, կառավարության ծրագրի համար հիմք է հանդիսանալու ոչ միայն քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագիրը, այլև այն ըմբռնումը, որ ձևավորվել է նախընտրական քարոզարշավի ընթացքում Հայաստանի քաղաքացիների հետ երկխոսության արդյունքում։ Այս առումով մեզ կարևոր աշխատանք է սպասվում, իհարկե առաջիկայում պիտի կենտրոնանանք այդ խնդրի լուծման վրա, և ֆորմալ և ոչ ֆորմալ պայմաններում պիտի մի քանի քննարկումներ ունենանք, որպեսզի մինչև ամսի 23-ը, մինչև օգոստոսի 23-ը ժամանակ ունենք այն ներկայացնելու ազգային ժողով, և առաջիկայում սա մեզ համար պիտի լինի առաջնահերթություն։ Կառավարության նոր անդամներիցը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար 1992-96 թվականներին Երևանի քաղաքապետ, ընդդիմադիր Հայ ազգային կոնգրեսի նախկին անդամ Վահագն Խաչատուրյանը։ Ուղղակի ընդունեք, որ ամենակարևոր նախարարությունն է, ոնց որ եղել միշտ էր, կարող շատերը չեն գիտակցել, բայց կառավարության բարեփոխումների ամբողջ տրամաբանության մեջ այս նախարարության դերը շատ մեծ է։ Եսի նկատ ունեմ, նոր վարչապետներ ներկայացման ժամանակ դրա խոսեց, Հայաստանի ինդուստրիալիզացման կամ արդյունաբերացման խնդիրը, որ դրված է կառավարության ծրագրերում, ըստ էության նախարարության հիմնական միսիան կամ հիմնական գործունեությունը ուղղված արնելու դրան։ Նիկոլ Փաշինյանի նոր կառավարությունում արդարադատության նախարարությունը գլխավորելու է 2011-ից 16 թվականներին մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը, ով կառավարության այսօրվա նիստից հետո լրագրողներին ասաց, մեջբերենք և 6-5-ի և քրեակատարողական հիմնարկներում մեծ բարեփոխումների արդեն որոշակի քայլեր են արված, մեջբերման ավարտը։ Նախատեսում եմ հանդիպումներ բարձրագույն դատական խորհրդի, դատախազության, քնչական կոմիտեի, ազգային անվտանգության ծառայության, բոլորովին այս բոլոր մարմինների հետ համատեղ է միայն հնարավոր իրականացնել այն դատաիրավական բարեփոխումները, որոնց մեր հասարակությունը այդպես սպասում է, և նաև ուզում եմ հատուկ կարևորել, որ ես նախատեսում եմ բոլոր իմ որոշումները, հատկապես ինստիտուցիոնալ վերափոխումների, բարեփոխումների անցկացնել մեր հասարակական կազմակերպությունների գործընկերների հետ ինտենսիվ քննարկումների և կոնսենսուսի միջոցով։ Այսինքն, հուսով եմ իմ քննարկումները շուտով կտան ձեր պատասխանները, ինչպես է լինելու այդ ձտումը, բայց որ կոռումպացված, կաշառակեր, անարդար դատավորները և համակարգի այլ մարդիկ պետք է զտվեն և դուրս մղվեն համակարգից, դա ինձ համար միանշանակ է, միանշանակ է նաև մեր կառավարության համար։